հինգպեց տարու մանուկ էի, շատ լավ գիշ եմ, քանի մտեպքե թրոշմված են, շատ խոր գերբով հիշողությանս մեջ, մեկը այն, որ ներկախտի Կոմիտեի մեջ մեր հարազատը գար, Վահրիկ Ջերեջյանը, և մենք կպնակեինք երկհարգանի շենքի մեջ, մենք առաջին հարգը, Ջերեջյան Քերթաստանը, ընտանիքը, առաջին հարգը, չէ, ներողություն, մենք առաջին հարգը, կփորձեմ գոր Հայաստանյան պանով, մենք առաջին հարգ կսենք Եգրոտ հարգին, ուրեմն, մենք կպնագեինք Հայաստանյան պացադությամբ առաջին հարգ, Եգրոտ հարգը Ջերեջյան Քերթաստանը։ Եվ Վահրիկ Ջերեջյանը ներկախտի Կոմիտեի անդամ էր, այդ քանի մտեպքերը, որոնք թրոշմված են, առաջին, հայրս Հալեբ քնած այդ օրերուն, և Հալեբեն հետը պերավ երկու խոշոր, շատ մեծ ճամբրուկներ, մենք ճամբրուկ չեն գսեր, սնդուկներ, շատ հաստադուն, մեկ մասը թիթեղածած, և ինչու պերավ, որպեսի մեր ընտանիքը բադրաստվի, և իրեր առարգաներ այդ սնդուկներում մեջ թրվին, և ներկախտենք Հայաստան։ Հետակային, չեմ գիտեր ինչու, չներկախտեցինք, Վահրիկ Ջերեջյանը միշտ կսեր, սպասեցեք, վերջին նավնալ բիդիկա, վերջին նավով բոլորս միասին կներկախտենք, չնայած որ իր գրծեր եղբայրը Զոհրաբը 3-4 ուսանողներ կացին, մեկը Քևո Խլոպյաններ, մյուսը Զոհրաբ Ջերեջյաններ, մյուս երկուքը չեմ հիշեր, կացին ուսանելու, ոչ թե ներկախտելու, այդպես ալ կացին հաստատվեցան այդտեղ, ես Զոհրաբ անձնապես ճանցած եմ, այդ 5-6 տարու հիշողությամբ կսեմ այս մեկը, ուրեմն այդ սնդուկները մնացին մեր դամ մեջ, հետո փոխադրվեցան քաղաքի կետրոն, հայկական թաղամասեն, և այդ սնդուկները մեզի աչկաբուկի ժամանակ բահվդելու դեղ կհայտայտեին, կմտնեինք մեջը, ամբողջ հասակով, կբարգեինք մեջը, բահվդելու համար, խաղեր գնեինք և այլն, հետակային այդ սնդուկներեն ալ հրաժարեցանք։ Այս մեկ, Եգրոտ կհիշեմ, որ երկու հորակույրներուս ընտանիքները ներկախտող բազմության մեջ էին, և ծնողքիս հետ, հորս, մորս, եղբորս հետ, կացինք կարանտինա կոչվող, որ մինչև այսօր ալ գկոյադև է, նավահանգիստի գիծ այդ չրչանը, ողջերտ մաղթելու համար մեր հարազատներուն և բազմաթիվ ծանոթներուն։ Ժողովուրդը անշուշտ մանուկի աչքերով քնահադելով բազմությունը ներկա էր այդտեղ, խանդավառ երգեր, նույնիսկ Հեյջան Կարավան, չեմ իմ այսպիսի երգեր երգեին այդ ժամանակ, հետակային Անդրանիկ Ծարուկյանը Հեյջան Երևան, այսպես իր թուղթար Երևանը գրեց բոհեման, ուրեմն այդ բոլորը ես գիտեմ, որ երկար ժամեր սպասեցինք այդտեղ, և փերներում վրա, որոնք նավ պիտի բարձրացնեին, հոգնած հայրս կրկեց իսկ, և այդ փերներում վրա տրավ, և ես այդտեղ հանկիստ նստած հետևեց այդ ուրախության, երգերուն, բարերուն և այլը։ Եվ որ նավերը ճանապարհ ընկան, վազնիվազ կացինք ուրիշ բարեկամի մդունը, որ ձովահայաց թիրք ուներ, այդ տեղեն հորիզոնին վրա երևացող նավերուն թապահարեցինք, վերջին այսպես ողջերտ բախտեցինք այդ ձևով։ Այս երկուքը հիանալի օրեն գհիշեմ։
Ներկախտի մասին թերութեմ գազիկներ եղան։ Անշուշտ այն ադեն, այսպես ասված գոչված հայրենասեր գազմագերբությունը, որ համայնավար գուսակցությունն էր, պայման տրավ, և գիշեմ, այդ տարիներում քիչ մնալ ավելի ուշ ներկախտեն, որ հայրենաթասները պետք էր, եթե թաշնակցական են, կուսակցություն են հրաժարին, և այս մեկը հրաբարագային ձևով, այսինքն մամուլի մեջ պիտի հայտարարեն, որ իրենք կհրաժարին թաշնակցություն կուսակցություն են ներկախտելու համար։ Այսպիսի դխուր երևույթներ եկան այդ քիչ խանգարելու ուրախ մթնոլորտը։ Հետո կհիշեմ, որ հայրենատած մեր հարազատներեն ոմանք նամակներ կրեցին, ինչպես դուք ձեր երեք շաբթի օրվա տասախոսության մեջ ասած էիք, որ խապեցին ժողովուրդը։ Հիմա խապեցինը ճիշտ է, թե ոչ, չեմ գիտեր, սա մեկ բան գիտեմ, որ Հայաստանը ներգիացվեցավ այդ օրերուն, որպես երգիր թրախտավայր։ Շահ Մուրադյանը գիտեք երբ ունի, Հայաստան երգիր թրախտավայր։ Հիմա, եթե այդ հարցին մոտենանք փարոյական առումով, Հայաստանը ինչ պայմաններ ու դակալ գտնվի, երգիր թրախտավայր է, չէ՞, այսին մայր հայրենիքն է։ Սակայն ես կխորին, որ ադենի ղեկավարները պետք է ավելի իրաբաշ մոտեցումով ժողովրդին բացատրեին, թե իրենք թրախտ չէ որ գերտանգոր, երգիր թրախտավայր գերտանգոր, սակայն պիտի բազմաթիվ դժվարություններ թիմավորեն, թեմ հանդիման կամ բազմաթիվ դժվարություններում, մանավանդ երբ Սովետական Միությունը երկրորդ համաշխարհային պատերազմեն դուրս եկած, շուրջ 25-30 միլիոն զոհ տված, և մեր փոքր երկիրը 300,000 զինվոր զոհած էր այդ հայրենական պատերազմին, ինչպես դուք կսեք, և այդ երկիրը աղկատացած էր, որբացած էր, այր մարդու աշխատող պազուկները նվազակույնի իջածային, այս բոլորը պետք է բացատրվեր, և մարդիկ ըստ այն որոշեին երթալ կամ ոչ։ Այս մտածումները անշուշտ այդ երեխա տարիքից չեմ ունեցած, ավելի հասուն տարիքից ձևավորված են մտքիս մեջ, ուղեղիս մեջ։ Կհիշեմ, որ քանի մտարի անց արդեն սկսանք նամակները ստանալ։ Մեծերը կխոսեին, ես կհետևեի, անշուշտ երբեմնալ մեծ բան չէի հասկանալ։ Կսե, բարևեցեք սա ինչին։ Ուրեմն մեզի ձանոտ ձերունի իմը բարևեցեք։ Այդ ձերունին արդեն մահացած էր։ Նմանօրինակ բաներով գսկացնեին, թե իրենք շենշող, այսպես հայրենիք մը չէ, որ վերադարձած են, այլ վերադարձած են և շատ մտժվարություններու, նույնիսկ թժողային պայմաններու մեջ վերադարձած են։ Այսպիսի նամակներ եկան մեր չերնությունը նվազեցնելու, մեր մտկերում մեջ գասկած սերմանելու։ Եվ կենթադրեմ, որ այդ բոլորը դեղի չէին ունենար, եթե գազմագերբիչները կամ հայրենիքը ներգիացնողները բացատրեին այս ժողովրդին և ասեին, ասոնք են դժվարությունները, անոնք որ կպապակին այդ դժվարությունները թիմակալել, թող հրամեն կան, լավակույն ձևը կենթադրեմ այս պիտի ելնա։ Այդ կացողներում մեջ հանգիստ կյանք ապրող մարդիկ կային, նյութաբես բարելավ պայմաններու մեջ ապրող մարդիկ կային, փառքավաճ դնդեցաբես նյութական կետնի վրա։ Այդ մարդիկը կենթադրեմ, որ
այդ պայմաններում դա չէին երթան։ Հավանաբար երթային մարդիկ, քյուղացիներ, Սուրիայեն, կամ Լիբանանեն նույնիսկ, որոնց վիճակը արդեն նախանցելի չէ, շատ անցուկ պայմաններում մեջ կապրեին, իսկ նաև գերթային, վստահ եմ այս, որ իսկապես հայրենասեր մարդիկ, որ գիտնալով հանդես դժվարությունները, գերթային, ուրեմն այդ հայրենիքին հզորացման, զարգացման մեջ իրենց թերագադարություն ունենալու համար։ Սայն պետք է ընդունիլ, որ ժամանակի համար Հայաստանի բնակչության թիվը աճ արձանագրեց։ Եվ արդակախտը գանուխեն չսկսավ, որովհետև Սովետ Միության դժնամիները գսեին երկաթյա վարակույր։ Հավանաբար ճիշտ էր երկաթյա վարակույրը։ Հա, ուրեմն արդակախտելը անգարելի էր պաստորեն։ Մեկ բարակամը գիհիշեմ, Ֆրանսայի, հիմա չեմ ալ հիշեր, որ արդակին գործոս նախարարն էր, կամ նախարար, կամ վարչապետ այցելեց Հայաստան։ Եվ ֆրանսացիները, ֆրանսահայերը, որոնք ներկախտած էին, այդ թիվանակետի ներկայության ցույց կազմակերպեցին։ Եվ գազեմ Ֆրանսայի բեդության միջամդության բազմաթիվ ֆրանսահայեր գանուխեն վերադարձան։ Անոնց մեկը, եթե հիշողությունս չի թավաճանի, Միսակ Մանուշյանի այրին է, Մելինե Մանուշյանը։ Ճիշտ է այս մեկը։ Ուրեմն, ֆրանսահայերում մագաղթակը, գենսամագաղթակը բավական բարձր է։ Եվ անոնք օգտվեցան, ասենք, այդ նախարարին կամ վարչապետին միջամդութենեն և վերադարձան Ֆրանսա։ Բուն արդակախտը նույնիսկ 60-ական թվականներում չէ, ավելի շեշ տվեցավ 70-ական թվականներում, 80-ական թվականներում, իմ հարազատները 80-ական թվականներում արդակախտեցին։ Ես գիհիշեմ 70-ական թվականներու սկիզբին երիտասարդ հայ անունով, քիչմա այսպես ծայրահեղական միտկերով թերթ մհրադարագեցին, քին հոգի էինք, կուսակցություններ ուտեմ ընդվզած և այլն, բոլորին։ Եվ հարցազրույցներ ունենայինք, կարոս ասունին Հայաստան այցելած էր այդ թվականներում, հետը հարցազրույց մը ունեցանք։ Հարցումները մեկուն պատասխանը հետևյալն էր։ Խանդավառ վերադարձած էր Հայաստանին։ Կարոս ասունին, ծանոթ եք, Փետրվարյան Աբստամբության, մեկ կողմ Աբստամբություն գսե, ընդվզում գսե, միս կողմնալ արգածախնդրություն գսե, չէ, հերոսները մեկն է։ Ասավ որ Հայաստան այնքան պիտի հզորանա և ժողովուրդը այնքան պիտի լեցվի, որ ինքնապերապար պիտի բորդ կա, և եթե պիտի բորդ կա, թեպի արեմ մտա Հայաստան պիտի բորդ կա։ Անշուշտ իդեալիստական բան է, մոդեցում է հարցին, սակայն ինչ որ ճշմարտություն ալ կա, հետևյալ ձևով, ներկախտողները, օրինակ թիվը պիտի ավելցնեին, և ներկախտողները ընդհանրապես գիլիգեցի և արեմ մտա Հայաստանցի էին։ Հիմա մենք բոլորին համար արեմ մտա Հայաստանցի գսենք, չէ՞։ Թրքահայեր չեմ մսեր ես, որովհետև շատ վտանգավոր բացատրություն է այդ մեկը, այսինքն ընդունենք, որ թուրքերը պատկանեն այդ հողերը և մենք հայերս այդ հողերում վրա կապրենք։ Արևմտա Հայաստան պիտի ասենք, արևմտա հայ պիտի ասենք, թուրքահայ պիտի չասենք, ոչ թրքահայ պիտի ասենք։